ասեցի ես տեղյակա, պարոն Ղուկասյանը տեղյակ, ասեց այո ինքը տեղյակա, էլ մի խոսի լիքը մարդիկ են ինձ զանգում, խնդրում, ասեցի դե եթե ես պիտի չխոսեմ, մարդից դատի ա տվել, կամ պիտի ես հակնեմ։ Բայց ժամանակ մի հատ զանգարեք Վարդան Ղուկասյանին հարց տայեք, Վարդան Ղուկասյան, դուք տեղյակ եք, որ ես չպիտի կպնեմ Լիանա Մանուկյանին, բախի չեք զանգել ինձ։ Ճիշտ ասած ես պարզապես վստահեցի, որ եթե մարդը խոսում է, պարզապես վստահեցի։ Մարդը ոտերը սուտում է, հետո։ Գալիս որ ոչ մի քայլ չի կատարվել, դատարանից բողոքը հետ չի վերցվել, եւ բացի այդ առանց ինձ դատ են արել, դատ են շահել, 2 միլիոն դրամներ իմ հաշիվների վրա են դրել, այսինքն եթե ես չեմ վճարում պետությանը, ուրեմն իմ տան վրա այսինքն սկալանքա դրվում, այսպես ասած։ Փառաբանված սպորնիկ բարի համար 2 միլիոն դրամ տուգանք։ Հա, փառաբանված սպորնիկ մեկ էլ դոդի գագորին կպնելու համար, որ ասել եմ ինչ է տրանսպորտը թանկացրել ես։ Ես ուզում հասկանամ դատավճռով, այդ դատական որ դուք անգամ խաբար չեք եղել, ներկա չեք գտնվել, ծանուցում չեք ստացել, բերման չեք ենթարկվել։ Ծանուցումը երբ է եկել։ Ծանուցումը եկել է մինչև արտակի խոսալուց հետո ծանուցում չի եկել։ Իսկ եթե չի եկել, անգամ ոստիկանություն եմ զանգում, ասում դուք տեղյակ եք, դատ է լինում, ես եմ մեղադրյալն եմ։ Բայց ինչի չեք եկել իմ ձեռից բռնեք, ասեք արի գնանք, բերման են ենթարկում, դու դատական իստիկ չես ներկայանում, ասում ենք խաբար չենք։ Նման բան մեզ երբեք չեն ասել։ Այսինքն դուրս է գալիս, որ կաշառված դատավորները, դատախազները առանց ինձ դատ են անում։ Իսկ Լիանա Մանուկյանը ներողություն, Լիանա Մանուկյանը ինչա ցույա, այդ եմ ուզում հասկանալ, ով այս դլոն։ Բարգավաճ Չարյաստան կուսակցության երիտ թևին նախագահան։ Ահա։ Այո, իր ասիրտը լցվել էր, որ Նովելիկին ու Ծառուկյանին կպել էր եւ քննարկում էի տրանսպորտի թանկացումը։ Ես մեկ էլ մի բան եմ հիշում ձեզ ասել, որ մինչ այդ Լիանա Մանուկյանի համար ինձ զանգում է Արսեն Ստեփանյան անունով տղա, իդեպ ես կուղարկեմ իրան նկարեցես, ինձ ասում է ես ամուսնացած չեմ, Լիանայի մասին վատ բաներ ես խոսում, ուզում եմ հասկանամ դա հստակ է, ու բոլորը ինձ զապիս է անում, տալիս Լիանային, տալիս է դատարան։ Ու այդ նույն տղան ընդդիմությունն է խաղում, ու այդ նույն տղան սրանան զապիս անելով հիմա կոնկրետ ինձ տալիս է։ Հիմա Լիանա Մանուկյանը ես հիմա ձեր հետ խոսում եմ իմ թերախոսի վրա ինֆոն գալիս է այլ աղբյուրներից Լիանա Մանուկյանը եղել է Նվերիկի դլոն հիմա այդ Արսենը որ դրան ուզում է Են բանում կարա տենց է հարեմներում երբ որ դնում դոմփում էին սուլթանները հետո դոմփվածներին ամուսնացնում էին այնտեղ տարբեր երևույթների հետ հիմա ես դիվում վերջը բարձվել է որ ինքը ոչ թե նրան ուզելուց է եղել ամուսնացած է կին ունի երեխա ունի պարզապես զանգել էր ինձ խոսացրել զապիս այլ տվել Լիանային նա դամատի փաթաթան արել իմ փառաբանված սպորնիկ ասելու հետ միասին տվել դատարան ու առանց իմ ներկայության դատ է շահում բա ուրա հիմա դուր է բամնացածը Արտակ Գալստյանը իա տան մեջ իա բոզի տղությամբ նստած է շատ գիտեմ ուրա Ես պաշտոնապես հայտարարում եմ որ ոչ մի Լիանա Մանուկյան ոչ մի չգիտեմ այնտեղ Սևշուն Բալակթուլա իմ հետ այդ հարցում ոչ մեկ չի կապնվել եւ չէր կարող կապնվել ինչպես միշտ ինքես Արտակ բոզի տղեն գործելա իմ թիգունքում Ուրեմն լավ ես ես հասկացա այսինքն հիմա ձեր վրա դրված է տուգանք 2 միլիոն դրամ ճիշտ է Այո վերջին դա մտել է Եղավ մնացածը ես հիմա խոսեմ Լիանա Մանուկյանի լավ всё ինքը խոսացել է բա ես է գումարը պետք է տամ մանկատանը Տոյ քնձռո դու մարդես դառել մթամթ մանկատանա տալում Հասկացա եղավ լավ շնորհակալություն Ահա ուրեմն ես հիմա դիմում եմ երիտ թևի ղեկավար ընկեր Գագիկ Ծառուկյան դե շատ կուլտուրական քո Լիանա Մանուկյանին Լիանա Մանուկյանը կամ վաղը գնում է հարկադիր եւ հրաժարվում է այդ 2 միլիոն դրամից փառաբանված սպորնիկի բարի համար թամինը փառաբանված սպորնիկ կամ դու ես վճարում այդ 2 միլիոն դրամը Լիանա Մանուկյանին Այս կինը իմ կուսակցական տենց իմ աշկելուսը չի ոչ բանը չի, բայց քանի որ խնդիրը հնչել է իմ եթերով եւ իմ եթերից են վերցրել ու վեկալում 2 միլիոն դրամ դնում են մարդու վզին փառաբանված սպորնիկ բարի համար Ես հիմա ուզում եմ բանը պատկերացնեմ ինչ կլինի Լիանա Մանուկյանի հետ իմ ամսի 25-ի եթերին Ուրեմն կամ Լիանա Մանուկյանը վաղն առավոտ շուտ մտնում է հարկադիր գերում է դիմում որ հրաժարվում է բոլոր տեսակի ֆինանսական պահանջներից ինչեր է սա չկարողնես անուշի նկատմամբ կամ գումարը վճարում եք դուք Գագիկ Ծառուկյան եթե չէ ուրեմն ամսի 25-ին կհանդիպենք այլ ֆորմատով Հիմա դուրս եկեք գնացեք ստեղից Մարդավարի դավեց
Գալիս է որ գալիս է, գալիս է որ գալիս է։ Մեկ online մարդը տալում ես ժողովուրդը սկսում են գրգմ գրել։ Սա այսքանը չի, սրա վերաբերալ, նրա վերաբերալ, տտ։ Ասում եմ մինչև նվերիկի դլոն ելնելը Գագոյի դլոն էր։ Հիմանել գնաց ափսոս, էլ բան չանեմ, չշարունակեմ, թե ովում դլոնա ժամանակը գնաց։ Так, անցնենք առաջ։ Անտանեկան պորնո Այն բանին էլ կանչեք, հիշա։ Արիաննա Հովսեփյանն, փումփուլիկ մազերով աղջկան, տանեկան չեք թողել։ Տանեկան չեք թողել։ Ուժաս տեղեր, որի մեջ է, Ոստպազի։ Ուդերում գրեմ իրեն։ Так, ստեղ ստացել ենք գրություն, որը վերաբերվում է արտադրության նախարարությանը։ Հետարքիր նամակա, տեղեկանք։ Նախկին պատգամավոր Կարապետ Կարապետյանի մականունը յուվեցի կարով, որդու քերական ենթամշակույթ կրող խմբավորումների հետ սերտ կապերի մեջ գտնվող Վիլիկ ասում են Վիլիկոյի պատվերով օպերատիվ բաժնի տեղակալ Գևորգ Սպարտակի Հակոբյան կատարում է անօրինականություններ Արմավիր ՔԿ-ում, օգտագործելով իր պաշտոնը, կատարում է տարբեր պատվերներ քերակատարողական հիմնարկ մտցնելով հեռախոսներ եւ տարբեր տիպի հոգեմետ դեղեր։ Նրա անունը շոշափում է նաեւ ՔԿ-ում թմրանյութերի շրջանառության հետ։ Վիլիկոյի պատվերով ուրեմն նաև արտոնություններ է տալիս այն կալանավորներին, որոնք Վիլիկոյի համար են նստել։ Գևորգ Հակոբյանը Վիլիկոյի հետ մտերմությունը հաստատել է դեռևս այն ժամանակ, երբ Վիլիկոյի փեսան վերնիսաժի սպանության գործով նստած էր Նուբարաշեն ՔԿ-ում եւ այնտեղ էր աշխատում նաև Վիլիկոյի այժմյան վարորդ Աշոտը, մականունը Ձուկ։ Քշմես Պրադո մեքենան 444 ԿԿ 44 այժմ բոլոր գործողությունները Վիլիկոյի տասովկեքը Գևորգը կատարում են ձկան հետ իր փողերն էլ ստանում են նրանից Ես քեզ ավերաբերվեմ ընկերանդո Վերջերս Արմավիր ՔԿ-ի օպերատիվ բաժնի հետ պայմանավորվածության գալով Ղարաբաղի գեներալ Սամվել Բաբայանի Իժոյի փեսա Արմավիր ՔԿ-ի պատասխանատու Հերթապա Վահան Շիբուխչյանը թմրանյութեր եւ հեռախոսներ թվով 10-ից ավել տարել է որ մտցնի ՔԿ նրա հեռախոսը եղել է լսման տակ եւ ՆԳ նախարարության նարկոմանիայի բաժնի տղերքը ցանկացել են բռնել սակայն Արմավիր օպերատիվ բաժնից մեծ հավանականությամբ Գևորգը Վահանին հայտնել է որ իրեն հետևում են սատկային դրել որի հետևանքով ՔԿՀ գնալու ճանապարհին Վահանի մեքենան պարեկները փորձել են կանգնացրել են, որը չի կանգնել։ Հետո կապ են տվել ՆԳՆ քերական ոստիկաններին նախկին 6-ի տղեկին։ Վայ։ Որոնք Վահանին բռնել են, խուզարկել են եւ իբրև նարկոտիկ չեն գտել։ Միայն 13 հատերախոս են գտել, Վահանին ձերբակալել են եւ այժմ անհայտ պատճառներով նա տեղափոխվել է աշխատելու Գորիս ՔԿՀ։ Մարտուն բռնում են հեռախոս բերելուց, հիմա տեղափոխել են Գորիս։ Մեծ հավանականությամբ իժոն է խաղեր տվել, որ փեսային փրկի։ Արմավիր ՔԿ-ի օպերատիվ բաժնի պետի տեղակալ Գևորգ Սպարտակի Հակոբյանի ապօրինի գործողությունների եւ ՀՀԱՆ-ՔԿՑ նախկին պետ Ամբակում Գրիգորյանի նրա կապերի մասին տեղյակ է պահվել ԱՆ նախարար Պորնիկին, Սրբուի Գայլանին։ Սակայն կարծես միայն Ա Գրիգորյանին են ազատել, իսկ Գ Հակոբյանը դեռ աշխատում է, Գևորգ Հակոբյանը անցնում է բազմաթիվ քերական գործերով, ինչպես հակակոռուպցիոն կոմիտեում, այնպես էլ ՀՀ քննչական կոմիտեում։ Սակայն ի շրջապատի եւ փողի շնորհիվ եւ հաշվի առնելով իր պաշտոնական դիրքը դեռևս մնում է չպատժված։ Էտա վիլիկոյ։ Սենց դեպքեր բազմաթիվ են, երբ օպերատիվ համակարգի աշխատողները միանշանակ հասկանալի է, որ տեղեկանքը եկել է Աբազի հիմնարկից, ծխիրեկար վերընկի։ Երբ այդ օպերատիվ գործունեություն ծավալող աշխատակիցները